Բարոջին։ Ես Արտավաս Բոյաժանն եմ։ Այսօրվա դասի թեման անորոշ ինտեգրալն է։ Այս դասին մենք միասին սովորելու ենք, ոմանալ ֆունկցիայի անորոշ ինտեգրալը ապացնել անորոշ ինտեգրալի հատկությունները։ Եկեք միասին վերհիշենք տրված ֆունկցիան նախնական ո՞ր ֆունկցիան է կոչվում։ F ֆունկցիան կոչվում է F ֆունկցիայի համար նախնական տրված միջակայքում, եթե այդ միջակայքի բոլոր x-երի համար f'(x) = f(x)։ Եկեք մենք օրինակ դիտարկենք, եթե մեր f(x) ֆունկցիան հավասար, հավասար, հավասար է 2x^2 2X + 3, f'(x) = 2x։ Եվ քանի որ f'(x) = f(x)-ին, հետեւաբար f(x) = 2x։ Այսինքն, f(x) ֆունկցիայի համար 2x-ի համար x^2 + 3 ֆունկցիան համարվում է նախնական։ Եթե f(x) միջակայքում f-ին նախնական է, ապա f-ի նախնական է նաև f(x) + C, որտեղ C-ն կամայական իրական թիվ է։ Քանի որ f(x), է, ածենթյալ, FX * c-ի աստենցիալը հավասար է f-ի աստենցիալը * c-ի աստենցիալ, իսկ f-ի աստենցիալը դա f(x)-ն է, իսկ c-ի աստենցիալը 0, հետեւաբար f(x) * c-ի աստենցիալը հավասար է f(x)-ին։ Եվ այստեղ շատ հեշտ է նկատել, որ ծրված միջակայքում ֆունկցիայի բոլոր նախնականները միմյանցից տարբերվում են հաստատունով։ Քանի որ մենք արդեն մի փոքր պատկերացում կազմեցինք ծրված ֆունկցիայի նախնականի մասին, ծրված նախնականները մենք անվանենք անորոշ ինտեգրալ։ Եվ եկեք միասին սահմանեն Տրված միջակայքում f(x) ֆունկցիայի նախնականների համախմբությունը անվանում են f(x) ֆունկցիայի անորոշ ինտեգրալ եւ նշանակում ինտեգրալ f(x) dx։ Այսինքն, ինտեգրալ f(x) dx-ը հավասար է f(x) + c։ Եթե f(x) + c-ի աստենցիալ հավասար է f(x)-ի, հետեւաբար ինտեգրալ f(x) dx-ը հավասար է f(x) + c։ Եկեք միաց հաշվանակ, թե ինչի համարում ես պետք անորոշ ինտեգրալը գանկում եւ մենք որտեղ ենք այն օգտագործելու։ Ինտեգրալի միջոցով կարող ենք տրված ճանանակում տրված կամ փոփոխվող արագությամբ շարժվող մասնիկի անցած ճանապարհն որոշել ֆիզիկական խնդիրներում կամ երկրորդ շարական պատկերների եւ մարմինների մակերեսներն ու ծավալներն հաշվել։ Դուք դրոցական դասընթացով ուսումնասիրել եք անորոշ ինտեգրալը, իսկ ավելի բարձր ուսումնական հաստատություններում կուսումնասիրեք որոշյալ ինտեգրալը։ Հիմա եկեք միասին անորոշ ինտեգրալի հատկությունները ուսումնասիրենք ինտեգրալ կ անգամ f(x) dx = կ անգամ f(x) dx քանի որ ինտեգրալ f(x) dx = f(x) cos(x) հետեւաբար կ անգամ բազմապատկելով կստանանք կ անգամ f(x) * c որը մերն է կ կ f x , կ անկամ c այստեղ կ անկամ c-ն մեր հաստատունն է եւ եթե մենք հիմա h մասը ածանցենք այսինքն կ անկամ f x գումարը կը անկամ ցեն աստենցենք այն հավասար է գումարի աստենցյալը հավասար է գումարին երյականջերի աստենցյալին հետեւաբար այն հավասար է կ անկամ fx-ի աստենցյալ իսկ կ անկամ fx-ի աստենցյալը դա կ անկամ fx-ն է հետեւաբար ինտեգրալը կանկամ fx-ը fx dx-ը հավասար է կանկամ fx Հաջորդ հատկությունը գումարի ինտեգրալը հավասար է գումարինույց յուրաքանչյուր ինտեգրալին այսինքն ինտեգրալ f1x * f2x dx-ը հավասար է ինտեգրալ f1x dx * ինտեգրալ f2x dx։ Եվ երրորդ հատկությունը Եթե ինտեգրալ f(x) dx-ը հավասար է f(x) * c-ին, որտեղ a-ն բնական թվեր են եւ ան հավասար չի 0-ի, ապա ինտեգրալ f(ax+b) dx-ը հավասար է 1/a * f(ax) * b * c։ Եկեք ապացուցենք։ Ինտեգրալը ապացուցելու համար աշմասը ածանցենք եւ ստանանք ինտեգրալին արժիմ գրված արտահայտությունը ինտեգրալ մեկ a-րդ f(x+b)-ի աստենցյալը մեկ a-րդ f(x) կոմա zb-ի աստենցյալը հավասար է մեկ a-րդ անգամ f(x) կոմա zb-ի աստենցյալ եւ ըստ համադրույթի մենք գտանք, որ fx * b-ի աստենցյալն էլ հավասար է իր հերթին a * f-ի -E, աստենցյալ, այսինքն 1/3 * անկամ մի հատ աստացում ենք f-ի ներսում գրված արտահայտությունը, այսինքն ax * b-ն, որը հավասար է a-ի, անկամ a և անկամ f f-ի -E, աստենցյալ ax * b այստեղ a-երը միասին կրճատվում են, որն էլ հավասար է Եթե a^x * b = f(x) * b։ Եթե մենք եկեք ռոշ ֆունկցիաների անորոշ ինտեգրալներ հաշվենք։ Ինտեգրալ k dx = kx + c։ Իմենք եթե a-ի մասն ենք ածանցենք։ kx , c ածանցենք = kx-ի ածանցյալ , c-ի ածանցյալ որը հավասար է կա Հաջորդը x-ի α-ի դ ինտեգրալ x-ի α-ի ^ dx որը հավասար է x-ի α+1-ի ^ բաժանած α+1-ի գումարած c որտեղ α-ն որևէ դրական հաստատուն է այո եթե x-ի α+1-ի ^-ը բաժած α+1-ին ածանցենք կստացվի x-ի α-ի ^ հիմա դիտարկենք նույն ֆունկցիան եթե մեր մոտ α-ն բացասական է բայց Քանի որ α + 1-ը գրված է հայտարում, չի կարող լինել 0, եթե abar α-ն -1-ից տարբեր բացական թիվ է։ Եվ դրաგან x-երի դեպքում x-ի α + 1-ը հավասար է α + 1-ի աստենցյալը, ստացվել է x-ի α-ը աստջան։ Հաջորդը, ինտեգրալ 1/x^x-ը հավասար է ln x + c։ Իհչեսնեմ ln x-ը դա log base e-ի հիմքով x-ն է։ Ինչպես հիշում ենք, log e-ի հիմքով x-ի աստենցյալը դա 1/x^n է։ Հաջորդը Ինտեգրալ կոսինուս x dx-ը հավասար է սինուս x * c։ Այո, եթե սինուս x-ը ածանցենք, ստացվի կոսինուս x։ Ինտեգրալ սինուս x dx-ը հավասար է մինուս կոսինուս x։ Եթե կոսինուս x-ը ածանցենք, ստացվի մինուս սինուս x, եւ մինուսների միասին լազն պատկելով ստացվելու է պլյուս։ Մեկ մեկը հարաբերած կոսինուս քառակուսի x dx-ը հավասար է տանգենս x * c։ Եթե մենք տանգենս x-ը ածանցենք tan(x) = sin(x)/cos(x)։ Ենը հարաբերության կանոնի հավասար է sin(x)/cos(x) * cos(x)/cos(x) = cos(x)/cos(x) որը հավասար է սինուսի ածանցյալը կոսինուս x կոսինուս x անգամ կոսինուս x-ը ստանում ենք կոսինուս քառակուսի x հանած կոսինուս x-ի ածանցյալը մինուս սինուս x մինուս սինուս x անգամ սինուս x մինուս սինուս քառակուսի x եւ արդենք անկարող դա մինուս ստանում ենք պլյուս սինուս քառակուսի x հավաբերած կոսինուս քառակուսի x Եվ քանի որ կոսինուս քառակուսի x-ը, գումարած սինուս քառակուսի x-ը հավասար է 1-ի, ստացվում է 1 = հարաբերած կոսինուս քառակուսի x։ Նախortaseis-ը հիշեք, որ տանգես x ֆունկցիան դիտարկել ենք x-ը պատկանում է -pi-ից pi միջակայքում, հետեւաբար տվյալ ֆունկցիա նախնական է գտնելու համար x-ը դիտարկում ենք -pi-ից pi միջակայքում։ Եվ ինտեգրալ 1 - կոսինուս քառակուսի x dx-ը հավասար է -կոտանգես x, c, քանի որ մինուս կոտանգես x ֆունկցիայի ածանցյալը նույն հարաբերությամբ մենք ստանանք մեկ հարաբերածինուս գա ռաքս x եւ կոտանգես x ֆունկցիան մենք դիտարկում ենք 0-ից pi միջակայքում ինտեգրալ ix dx-ը հավասար է ix անգամ լոգաի a հիմքով e գումարած c հիմա եկեք h մասը միասին ածանցենք եւ քեսնենք որ կստացվի ix dx ix-ը աշճան անգամ լոգարիթ a հիմքով Եգումարcei ացենցյալը հավասար, հավասար է i x աստիճան անգամ լոգարիթմ a հիմքով e-ի ացենցյալ, քանի որ լոգարիթմ a հիմքով y-ն թիվը ացենցյալը հավասար է լոգարիթմ a հիմքով e անգամ ax-ի աստիճանի ածանցյալ որն է հավասար է լոգարիթմ a հիմքով e անկամ ax-ի աստիճանի ածանցյալը հավասար է ax անկամ ln a X, և, անգամ, լնամ, լնամ, կամ ln a կամ լոգարիթմ e հիմքով a կարող են գրել նաև այսպես լոգարիթմ e հիմքով a որը հավասար է լոգարիթմ e-ի հիմքով a անգամ լոգարիթմ a-ի հիմքով y = 1, 1-ը անգամ ax = ax։ Հետևաբար, տրված արտադրական աճնցյալը հավասար է ax-ի, և ինտեգրալ ax dx-ը հավասար է ax անգամ լոգարիթմ a-ի հիմքով y + c։ Հիմա դիտարկենք հաջորդ օրինակը։ Ինտեգրալ 1-ը հավասար է armat x dx-ը հավասար է 2 անգամ armat x + c որտեղ x-ը տրական t-ն է։ Քանի որ արմատատակ արտահայտությունը չի կարող լինել բացասական, եւ քանի որ գրված է հայտարը, x-ը չի կարող լինել 0։ 2-ը անգամ արմատ x-ի աստենցիալը հավասար է 2-ը անգամ x-ի 1/2 եւ տրված արտահայտության աստենցիալը հավասար է 2-ը անգամ 1/2 անգամ x-ի -1/2 որը հավասար է մի գա հաբերած արմատ x։ Հաջորդ օրինակը։ Ինտեգրալ e x-ը x-ի հավասար է e x * c, այո e x-ի անցանցը հավասար է e x-ին։ Մենք եկեք միասին հաշվենք անորոշ ինտեգրալների օրինակներ։ Ինտեգրալ x ^ 2 dx * ինտեգրալ 2 cos x dx, որը հավասար է Ինտեգրալ x քառակուսի dx-ը՝ դա x քառանարդ երրորդն է։ Քանի որ x քառանարդ երրորդը եթա ածանցենք, կստացվի x քառակուսի։ Գումարած գումարած 2 * sin x։ Քանի որ sin 2 * sin x-ը ածանցելով կստանանք 2 cos x։ Հիմա եկեք միասին հաշվենք ինտեգրալը՝ cos x քառակուսի 3x dx-ը, այนาะ, ինտեգրալը ինտեգրալ կոսինուս քառակուսի 3x dx-ը հավասար է նախ եկեք կոսինուս քառակուսի 3x-ը բարձաստենք կոսինուս քառակուսի 3x-ը հիշում ենք որ հավասար է 1 գումարած կոսինուս 2x - 2/4 Եվ տեղադրելով կոսինուս քառակուսի 3x-ի փոխարեն տված արտահայտությունը ստանում ենք ինտեգրալ 1/ կոսինուս բաց x x-որթ dx որը հավասար է ինտեգրալ 1/2 dx x-ում ինտեգրալ կոսինուս բաց x 1/2x որը հավասար է ինտեգրալ 1/2x-ը դա x-ի ցեսն է ᱟյսօր x-ի ցեսը ածանցյալ հավասար է 1/2 գումարած ինտեգրալ cos 6x dx-ը դա 1/2 sin 6x / 3-ն քանի որ sin 6x / 3-ը ածանցյալ հավասար է cos 6x Այսպեսով միացին այսօր soevereitin-ի կանոնջ ինտեգրալի համանումը եւ ապահովեցինք հատկությունները։ Շնորհակալություն։